իներորտեղ, բրայն մեյ, բոլոր դրան գիտեք, Queen խմբի գիտարահար, աշխարհի լավագույն գիտարահարներից մեկը, աշխարհի լավագույն սոլո նվագող գիտարահարներից մեկը, աշխարհի ամենալավ գիտարային ուղեղներից, հոյակապ ֆանտաստիկ երաժիշտ, բայց ինչ եղավ Queen-ի լուսարումից հետո, դե երբ Freddie Mercury-ն մահացավ, խումբը նաև հետո թողարկեց ալբոմ, արդեն Made in Heaven ալբոմը, այդ ժամանակ ողջ չէր Mercury-ն, մեծ տեխնիկապես այդ ձայնը և գործիքային մասը միավորեցին և ստացվեց Made in Heaven ալբոմը. Այսպես, Brian May ունի սոլո ալբոմներ, նորյակապ սոլո ալբոմներ, բայց դրանք ավելի շատ կարծես անձնական ալբոմներ են և հետո նա հավաքել տրիբյութ Queen խմբեր է ստեղծում Adam Lambert-ի հետ, Paul Roger-ի հետ, ինչը ավելի հայտնի պրոյեկտ դարձավ 2005-2007 թվականին շատ լուրջ համերներ տվեցին և ի դեպս շատ ստացված կենթանի ալբոմ ստացվեց, բայց ընդհանուր առմամբ որպես այդպիսի լեգենդար գիտարահար նա շատ բան կարող էր անել, շատ կարող էր շատ աստղերի հետ համագործակցել, ի դեպ համագործակցել է այնպեսի երկեր կան, որ դուք լսել չեք պատկերացնում, նույնիսկ ենտեղ գրացել չի բրանդ-նեյն մասնակցում, բայց նա այնտեղ սովի հատվածներ է նվագում, բայց նա հիմա այդպես չի զբաղվում երաժշտական ինչ-որ ծանրաբեռնված գրաֆիկով, չունի այդպես կոնկրետ պլաններ. Ուղղակի այսպեսի լեգենդար երաժիշտը ոնը պետք էր, կամ չգիտեմ ինչ-որ մի խմբում հանդեսներ, լավ կլինի այդպես. Yesterday, full of growth, but never done.